Tani, like a bitch, cause if I can't tani, gonna be chillika do komani love, im casti love, bro, bro, fe casti love, im casti love, u casti love, bro, bro, im casti love. Es korresner nuren, bats. Hop, aha, motiken. Tan mesh karalin. Hena. Ժողովուրդ ջան, մենք ընկնում ենք ճանապարհ, թող մեր ճամփան անխափան լինի, թող ամեն ինչ մեր սրտով լինի, թող ոտքը, ասեմ ոտքը, ակը, ակը, քարին չդիպչի, հասկանում եք? Դուք չեք իմանում, ես ինչ եմ անում պրոստե հիմա. Ավտոս նոր առա է, դա տենց, դեն մեկ, ինչ-որ, տենց մոմենտներ որ ուրնեմ, հա, լարին այն չեմ արել. Լանայ, պենըլը, գրազայ է աղպեր, էտի վերսնում եմ, կալաշը սկցեմ. Երորդ բրոնիկ կա, ով ա ուզում։ Ես, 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 հինք հոգի։ Հես արա։ Մենաց, սյո, արա, ընգնելուց հետո մի խպեք, մի կիչ ուշադիր եղեք։ Ասեմ, ասեմ։ Սրա ենք երոշն էր էտի լուտա անում։ Արա, ընգացին խպել է սովորություն, ա, ձեր մոտ։ Թակ, էք ոգի, արա, իմ ու կոտ եմ, բրատ։ Սոնայում ենք։ Կողը սեղի, չվախնաս։ Մնաց մի հոքի, հետա ատեղա։ Արա, ստեղա բերևնա, բերևնա։ Մալադեն։ Բիչ, ես էլ առաջի տոպ մեկը։ Կեզի տեսար ենչով խպեց, պուլի միոտով։ Պուլի միոտով կեզ խպեց։ Եկատ կիլ։ Հինգատ կիլ, գյորգի ունես կիլ։ Չէ։ Ոչ ինչ, ուտ կիլ, կազան խաղ էր ապե, այսենց իրար կող, այսենց։ Ապե եմ խիչ հորսիք սորտովեց, ու մի լավ։ Հառավ։ Հառավ։ Հենա, դիմաց տա։ Հետև է, իրանց հետև է, հետև է, հետև է, հետև է, հետև է, միքիչ ծաղ, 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 հետա։ Սյա, ծամ ծամցից։ Մեկ կարաբինով այլ է։ Կարաբինով աղպում։ Արդուր, դու ենք ումից գրելիս ես, ես ծաղխով դու աջով կլոր վրանք կողներով։ Իմ ճոգելով ինք այնձի ավրի շուտ կխապիտ հաստոք ես։ Արդր դեմ դիմաց ստա։ Դեմը տա արդր։ Մինաս մի հոքի արդուր։ Են էլ իմ դեմն է անգնում։ Կո դեմը։ Հպմա ինձ արդուր։ Կարաբինով լա։ Պիտրան արդ։ Արդուր խպիտրան։ Արդը լավարա չէ է, չէ է մի խպել իրան։ Բաս խկպել եմ ես իրան վեք։ Ես այնձ մի հատ խպիկ կնարն եմ։ Սյան։ Ուրպես ճոգիր ինչ արի, որը սորև ես ինչ արի, պես, բեմի, արդուրը չի մեր հելը, դզեց,
Բայց մի վարքյան ուշացնեի մեռնում էի։ Բայց ո՞նց էր ասա այդտեղ ինքը ախպեր։ Մոտը էլ։ Էսի գնաց երթեր ախպերներ։ Սրանց հետ դու շուտ կմեռնես, հա, ոնց որ մեր խաղը։ Չէ, չէ, դա մեր համն ու ոտն է, մեր բերեցն է։ Im Kastilov.